Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն է տեղափոխվել 1 տարեկան երեխա բազմակի վնասվածքներով եւ սրտի կանգով, հաղորդում են բուժհաստատությունից։ Բժշկական կենտրոնի վերակենդանացման թիմի եւ համապատասխան մասնագետների կողմից անմիջապես իրականացվել են անհրաժեշտ բոլոր համալիր վերակենդանացման միջոցառումները, ցավոք վնասվածքների ծանրության պատճառով երեխայի սրտի գործունեությունը վերականգնել չի հաջողվել եւ արձանագրվել է կենսաբանական մահ։ Երևանի կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների դատախազությունը պետական համայնքային շահերի պաշտպանության լիազորության շրջանակում 2025 թվականին հայցադիմում էր ներկայացրել հակակոռուպցիոն դատարան ընդդեմ Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի համայնքին պատճառված 76 միլիոն 822 հազար դրամ վնասի հատուցման պահանջով։ Հայցադիմումն ընդունվել էր վարույթ, միաժամանակ դատարանը բավարարել էր դատախազի միջնորդությունն ու հայցագնի 76 միլիոն 822 հազար դրամի չափով արգելանքը կիրառել էր Գագիկ Բեգլարյանին պատկանող գույքի նկատմամբ։ Հայցի հիմքում դրվել էին քրեական վարույթներից մեկով հաստատված փաստական հանգամանքները։ Հակակոռուպցիոն դատարանի 2026 թվականի հուլիսի 7-ի վճռով կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների դատախազության հայցը բավարարվել է ամբողջությամբ։ Վճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո Գագիկ Բեգլարյանից հօգուտ Երևանի կբռնականցվի 76 միլիոն 822 հազար դրամ որպես համայնքին պատճառված վնասի հատուցում։ Դատախազը մարտի 1-ի գործով նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի վերաբերյալ քրեական վարույթը վերադարձրել է հակակոռուպցիոն կոմիտե մեղադրական եզրակացությամբ նախաքննությունն ավարտելու նպատակով։ Հայկ Հարությունյանին մեղադրանքի առաջադրվել պաշտոնեական լիազորություններն անցնելուն, օժանդակելու եւ պաշտոնեական անփութության համար։ Քանի որ նա մահացել է 2019 թվականին, քրեական հետապնդման որոշումը հանձնվել է նրա կնոջը, որն առարկել է վարույթը մահվան հիմքով դադարեցնելուն։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնում է տվյալներ են ստացվել, որ Միասնության Թևեր կուսակցության անունից հանդես եկող անձը ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Սյունիքի մարզի Կապան համայնքի Արծվանիկ բնակավայրում հաշվառված զինծառայող ընտրողին տվել է ընտրակաշառք։ Միասնիկյան պողոտայում ավտոբուսի եւ մեկ այլ մեքենայի հետ վթարի հեղինակ 19-ամյա Վարդան Մարկոսյանի խափանման միջոց տնային կալանքը փոխարինվել է վարչական վերահսկողության, կիրառվել են համացանցից օգտվելու սահմանափակումներ։ Գլխավոր դատախազությունից հայտնել են, որ բողոքարկելու են դատարանի որոշումը։ Հիշեցնենք, համացանցում տարածված տեսանյութում լսվում է, թե ինչպես է Վարդան Մարկոսյանը խոսում վարորդներից ինչ-որ մեկին նվաստացնելու մասին Mercedes-Benz CLS մակնիշի մեքենան սկսում է վարել մեծ արագությամբ եւ վտանգավոր մանևրից հետո բախվում 53 երթուղին սպասարկող ավտոբուսին։ Երևանի Դավթաշեն վարչական շրջանի Սասնածռերի փողոցի շենքերից մեկից ընկած 16 տարեկան աղջիկն ինքնասպանություն է գործել։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ դեպքի առթիվ քրեական վարույթ է նախաձեռնվել քրեական օրենսգրքի 162-րդ հոդվածի առաջին մասով, ինքնասպանության հասցնել է։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Հիշեցնենք, ըստ նախնական տեղեկությունների աղջիկն անզգուշաբար ընկել է 6-րդ հարկից։ Կրակոցներ, դաշան ծեծ եւ վրաերթ Երևանի Վաղարշյան փողոցում դեպքը տեղի է ունեցել հուլիսի 12-ին Վարդավառի տոնին։ Ըստ տեսանյութի միջադեպի մասնակիցներից մեկը կրակոցներ է արձակում, ինչից հետո նրան վրաերթ են ենթարկում։ Քննչական կոմիտեն հայտնել է, որ ավարտվել է փոքր Վեդիի մանկապարտեզի դասյարակի վերաբերյալ քրեական վարույթի նախաքննությունը։ Ըստ մեղադրանքի 2024 թվականի ապրիլ-մայիսին նա մանկապարտեզում մի քանի անգամ քաշքշել եւ հարվածել է անչափահաս երեխային, պատճառելով ֆիզիկական ուժեղ ցավ եւ հոգեկան տառապանք։ Քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին։ Հակակոռուպցիոն դատարանը բավարարել է գլխավոր դատախազության միջնորդությունը եւ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման վարույթի շրջանակում Արադ ցեմենտ փակbaşնետիրական ընկերությունը հանձնել Հայաստանի Հանրապետության կառավարմանն ու պահպանմանը։ Գործը վերաբերում է Գագիկ Ծառուկյանի եւ նրան փոխկապակցված անձանցից ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման հայցին, որով ի թիվս այլ պահանջների պահանջվում է նաեւ բռնականցել 75 անշարժ գույք եւ 10 գույքի շուկայական արժեք, որոնցից 57-ը գտնվում են Երևանում։ 42 տրանսպորտային 38 իրավաբանական անձանցում մասնակցություն, որոնց թվում են Multigroup կոնցեռնը, Multi Autotrans-ը, Onira Club-ը եւ այլ իրավաբանական անձինք։ 105 միլիարդ 865 միլիոն 865 հազար դրամ, որը ներառում է ապօրինի եկամտի մնացորդը եւ ծախսը, նաեւ տված փոխառությունները, զիջված պահանջի իրավունքը եւ 5 տրանսպորտային միջոցի շուկայական արժեք։